Մեզ ամուր նյարդեր են պետք։ Զարկերակի հետ զրույցում ասաց Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ալխազ Ղազարյանը, անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Ալիևի հայտարարություններին, թե Հայաստանի տարածքում գրեթե բոլոր տեղանունները ադրբեջանական ծագում ունեն։ Չկա Սևանա լիճ, բայց կա Գոյչա լիճ, նշել է Ալիևը։ Ալխազ Ղազարյանը ասաց, որ նման հայտարարությունները կառուցողական չեն, իսկ հայկական կողմը փորձում է նրանց բերել կառուցողական դաշտ։ Ղազարյանի կարծիքով միջազգային հանրությունն էլ կհորդորի Ալիևին չշարունակել նման հռետորաբանությունը։ Խաղաղությունը շատ փխրուն է, եթե մենք էլ սկսենք ավելի սուր արտահայտվել, լավ տեղ չի տանի, ասաց նա։ Ըստ պատգամավորի, պատերազմի հավանականությունը այս պահին մոտեցված է գրեթե զրոյի։ Ալիևը նաև հայտարարել է, որ ադրբեջանցիների վերադարձը իրենց պատմական հողեր այսօրվա Հայաստան չպետք է վախեցնի հայ ժողովրդին։ Մենք պետք է այնտեղ վերադառնանք ոչ թե տանկերով, այլ մեքենաներով, նշել է Ալիևը։ ՔՊ պատգամավորի խոսքով, ոչ իրատեսական է ադրբեջանցիների այստեղ գալը, ոչ էլ հակառակը։ Արձագանքելով Ալիևին, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ նշել է, որ այդ հայտարարությունները նախատեսված են իր ներքին լսարանի համար, իսկ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն էլ, չնայած դրան, նկատել է, որ երբ մենք խոսում ենք խաղաղության մասին, դա ամենևին հորինված չէ։